ծրագրին դեռևս մեր ընկերությունը դիմել է փետրվարին։ Բոլոր գործընթացները, որոնք որ տեղի են ունեցել, եւ մեծամասամբ ես նույնիսկ տեղյակ չեմ եղել այդ գործընթացներից, տեղի են ունեցել մինչեւ հեղափոխությունը։ Գրեթե բոլոր փուլերը, 9 փուլերը, ինչքան չեմ, եթե չեմ սխալվում, 10 փուլերից 9 փուլերը տեղի են ունեցել մինչեւ հեղափոխությունը, եւ վերջին փուլը տեղի է ունեցել արդեն երբ որ ես նշանակված եմ եղել մի քանի օր որպես փոխվարչապետ։ Ես ուզում եմ տեղեկացնել, որ մեր այդ ընկերությունը, որ իմ հետ փող կապակցված է եւ նախկինում ես էլ զբաղվել եմ բիզնեսով, ինչպես գիտեք, ինքը բավականին լայն սպեկտրով տարբեր ոլորտներում աշխատանքներ է իրականացրել եւ սա ընդամենը ծրագրերից մեկն է։ Ես ամբողջական գործընթացը մեր գրասենյակը ներկայացրել է, թե ինչ process է տեղի ունեցել, եւ ես կարծում եմ, որ այն մարդիկ, որ հետաքրքիր է իրապես ճշմարտությունը, կարող են այդ գործընթացին ծանոթանալ եւ տեսնել, որ այդտեղ ուղակի շահերի բախման հարց չի կարող լինել։ Բայց այնուամենայնիվ ես կուզենայի անդրադառնալ վերջին շրջանում լրատվական դաշտում տարատեսակ, այսպես ասած, մեդիա ռումբերի արկայության, հա, եւ դրանք մոտավորապես 3 տեսակի են լինում, լինում է բացահայտ սուտ, լինում է ինֆորմացիայի խեղաթյուրում եւ լինում է ինֆորմացիայի ընտրողական մատուցում, որպիսի որոշակի տպավորություններ ստեղծել, եւ ես կարծում եմ, այս ընդհանուր process-ում նաեւ այս հարցերն էլ պետքա դիտարկել, որովհետեւ գիտեք, շուտով նախընտրական շրջան է, եւ ես ողջունում եմ, որ ստուգումներ պետք է իրականացվեն, որովհետև ես կարծում եմ, որ նմանատիպ գործընթացներում թափանցիկությունը ամենակարևորն է։ Մյուս կողմից էլ նաև կուզենայի նշել, որ նմանատիպ process-ները պետական պաշտոնյաներին առհասարակ շատ զգոն կպահեն, եւ ես կարծում եմ, որ ինքը բացասական եւ նեգատիվ process չի, այս process-ի շրջանում մի քանի խնդիր կլուծվի։ Նախ եւ առաջ, ինչպես ես ասացի, պաշտոնյաները շատ զգոն եւ զգուշ պետք է լինեն, որովհետեւ բոլորը պետք է հասկանան, որ մանրադիտակի տակ իրենց ամբողջ գործունեությունը զննվելու է եւ քննվելու է։ Երկրորդը, ես կարծում եմ, որոշակիորեն մեդիադաշտում եւ լրատվական դաշտում դեռևս նախորդ կառավարությունից ժառանգված որոշակի մշակույթ է գործել, եւ այն բարքերը, որոնք եղել են քաղաքական դաշտում, նաեւ եղել են մեդիադաշտում, եւ ես չեմ բացառում, որ այդ կոռուպցիան մեդիադաշտում նաեւ որոշակիորեն շարունակվում է, բայց սա նորից, այսինքն կասկածներ ունեք, որ դա պատվիրված նյութ է։ Գիտեք ոնց, ընդհանուր առմամբ տարատեսակ նյութեր են հրապարակվել իմ մասին, տարբեր պաշտոնյաների մասին, եւ ես այո ունեմ որոշակի հիմնավոր կասկածներ, որ այդ նյութերի մի մասը կարող է նաեւ լինել պատվիրված։ Հրահարողները թիմի ներսից չեն։ Ոչ, իմ կարծիքով թիմի ներսից չեն, բայց ես կարծում եմ, թիմ ասելով ես ի նկատի ունեմ քաղաքական թիմը, բայց շատ հավանական է, որ նմանատիպ թեմաները զարգացնողները լինեն համակարգից, եւ այդ հարցին կարելի անդրադառնալ այն ժամանակ, երբ որ լինեն կոնկրետ փաստական ապահովումը։ Չելերի սկանդալը սկսեց նրանից, երբ մարիխուանայի մասին նյութը հրապարակվեց։ Դուք նշեցիք, որ դա դիեք տալու այդ լրատվամիջոցին, սակայն հիմա էլ նշում եք, որ լրատվամիջոցների նման հրապարակումները հիմք են հանդիսանում, որպեսզի կարողանաք ձեռքը զարկերանքին պահի հասարակություն։ Այդ դեպքում ո՞րն է մտադրությունը, ո՞րն է նպատակը դա դիտալու ընկերության լրատվամիջոցը։ Դեք ակնհայտ սուտ տեղեկատվություն տարածող ները, կարծում եմ, պետք է նույնպես մտածեն իրենց գործունեության եւ քայլերի վերաբերյալ, որովհետեւ կարծում եմ, ուղղակի նման մեդիադաշտում նման տեղեկատվական աղբով լցնելը ուղղակի խելամիտ չէ, եւ եթե արձագանքներից նկատել եք, ընդհանուր առմամբ այս քայլը ողջունվել է, բայց ընդհանուր առմամբ ես կարող եմ ասել, որ սա չի լինելու այսպիսի հետևողական քաղաքականություն, սա շատ կոնկրետ մեկ դրվագ էր, եւ ես հուսով եմ, որ նաեւ ազդակ կլինի որոշակի կայքերին եւ ապա տեղեկատվություն տարածող լրատվամիջոցներին, որ նմանատիպ գործունեությունը ուղղակի խելամիտ չէ եւ կարող է նաեւ պատժել։ Հիմա այս process-ը ինչ պատրաստ եք դիտում։